Ողջույն ընկերներ, ձեզ հետ Հայարմ TV-ն է։ Ինչ բոլորն ասում են, գտիր կատվին, գտիր կատվին։ Իսկ ինչպես ես դա անեմ առանց ձեր օգնության։ Вот ты говоришь, говори, говори. А как я буду говорить, если ты всё время говоришь, говори, говори? Ահա նկարներ, որոնցում պետք է գտնել կատվին։ Իսկ հետո տեսնենք, թե ով քանիսին է գտել։ Գրեք մեկնաբանություններով։ Եվ այսպես, եթե պատրաստ եք, ուրեմն գնացինք։ Մորանակ բաժանորդագրվել ալիքին, սեղմել զանգը, որպեսզի բաց չթողնեք նոր եւ հետաքրքիր տեսանյութերը։ There's a distance between us. It's getting hard to reach out.
haven't seen you in seasons, but all I hear is your voice. I know my limits, you can break me down, but I'll stay till the finish line. And I've been counting minutes for quite some time now, just to see you again. And I've been counting days to get away, to see you again, see you again. Been fighting ways to get away, to see you again, see you again. Again, see you again.
Այսքանն էին այսօրվա կատուները։ Գրեք թե քանիսին գտաք։ Հավանեք տեսանյութը, կիսվեք ընկերների հետ սոցցանցերում, կհանդիպենք շատ շուտով։